Խորհրդային ժամանակաշրջանում Տիգրանակերտը գտնվել է Աղդամի շրջանի տարածքում, որը ազատագրվել է Արցախյան պատերազմի ժամանակ հայկական զինված ուժերի կողմից։ Եկեղեցին հիմնվել է Քրիստոսի առաքյալների Թադևոսի հետևորդ Դադեի կողմից առաջին դարում։ Դադիվանք, Տիգրանակերտ։ Արցախի հայկականության այս հրաշակերտ հուշարձաններն այսօր խլված են մեզանից։ Եվ այն, ինչ այս պահին դրանցից մնացել է մեզ, այս կադրերն են, որոնք արվել են Yelaket լրատվականի կողմից տարիներ առաջ, երբ Արաքսի հովտից դեպի Մռավի ժայռերը վեր խոյացած արծիվը հայ զինվորների գլխավերևով էր թռչում։ Երբ ժամերգության զիլ հնչյունները դուրս էին գալիս Շուշվախ ազանչեցոց եկեղեցուց ու բախվում հնամյա Բերթա քաղաքի մամրոտ պատերին, սրբազան օրհնություն տարածելով արևելքից մինչև արևմուտք, հյուսիսից մինչև հարավ, հայրենյաց սահմաններն անառիկ պահող զինվորների վրա։ Ժամանակին վանականներ են ապրել այստեղ, ծառայել, խորթային տարիներին գերության մեջ է եղել և 70 տարի անասնագոմի են վերացել, ադրբեջանաբնակ քուրդ է ապրել այստեղ, ազատագրվել է 1993 թվականի ապրիլի 3-ին և դրանից հետո մեր եկեղեցին մեզ է պատկանում, ոչ թե գերության մեջ է։ Դրանք երանելի տարիներ են, երբ հայը կարողանում էր անարգել կաղոթել Դադիվանքում, ամանոր նշել Տիգրանակերտում, հետո մելի քանի ստողում գինու փառատոն անել ու հիանալ արարչի բարեհաճությամբ, մեզ բաժին ընկած հայրենիքի կատարելությամբ։ Շուշին, Տիգրանակերտը, Դադիվանքը, տողն ու հադրութը թուրքերը խլել են մեզանից, բայց գոնե հիմա, երբ Արցախը կրկին գտնվում է ոսոխի ճանկերում, ազգային երերմունքի այս պահին կարիք ունենք այլափոխելու մեր ապրելակերպն ու վերաբերմունքը հայրենիքի հանդեպ։ Մենք վաղ թե ուշ կվերադառնանք և կշրջենք այս կարոտի վերջին սփոփանքը դարձած կադրերի ամեն մի հատվածով։ Ուժերի առավելագույնի լարում է հարկավոր, կամքի ու առասպելական ուժի գործադրում մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Ամեն հայ պետք է մտածի, որ ահա, մոտ է բաղձալի պահը ու իր դրած մեկ քարով է կանգնելու հայրենիքի մեծ պատը։ Եվ հենց իր, միայն իր ձեռքի մեկ ավազահատիկից կհառնի մեր հաղթության դրոշի լեռ պատվանդանը։